Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այսօրվա հաղորդումը, չնայած գնում է տիեզերքի մասին հաղորդաշարը, դեռ չի ավարտվել, բայց քանի որ Մոսկվայում, մերձ մոսկովյան տարածքում տեղ ունեցավ ավտովթար, բոլորիդ հայտնի է, լույս աշխարհում արձագանքեցին այդ մասին, ես կուզեի մի փոքր տեղյակ պահեի ձեզ իրադրությունը, Եվ գնահատական տայք այս վիճակին։ Գնահատականը բավականին բարդ է, որտեղ անհասկանալի է Ռուսաստանում կատարվող այս դեպքի առնչությամբ հասարակական կարծիքի ալեկոծությունը, որը մեզ նույնպես անհանգստացնում է։ Համապատասխան արձագանքներ եղել են ռուսական դաշնության դեսպանատան մոտ Երևանում և ազատամարտիկները, որոնք որ բողոք են անցկացրել Կամազի վարորդ Հարությունյանի նկատմամբ, կատարված մի շարք գործողությունների նկատմամբ։ Ճիշտ ասած, լուրջ քաղաքական գնահատական, այս իրադարձությունը իր բոլոր նրբերանգներով չի տրված, մեր մեկնաբանները, ասենք մտավորականները, բան դրդությամբ չեն մոտիկացել այս հարցին։ Ես պետք է հիշեցնեմ, որ դրան անմիջապես հետո ռուսական լրատվությունը պարզապես փոթորիկի մեջ էր և ամբողջ Ռուսաստանը, Ռուսաստանի դաշնությունը բազմազգեջ է, թունավորում էր հակահայկական տրամադրությամբ։ Ինչ որ անհասկանալի փոխարենը, ասենք մեղմացնելու, որտեղ դեպքը կատարվել է դիտավորյալ ոչինչ չերը, բայց ինչ որ միտում կար մեջը, Եվ այդ միտումի շղթայի վրա շարված էր հեռուստատեսությունը, դատական համակարգը, ինչ-որ հիվանդանոցների սիստեմը, համակարգը նույնպես, ինչ-որ անհասկանալի մի թնջուկ կար, նույնիսկ դա զգացվում էր, երբ որ հեռուստատեսության ինչ-որ մի հատ շոու էին ցուցալի, տուժածներին մեկ-մեկ խոսացնում էին, Էմոցիոնալ ինչ-որ բաներ էին ասում, ճիշտ է, հատուկ են լսվում էին առողջ մարդկանց բանական ձայները, բայց դե ընդհանուրի մեջ դրանք խեղդվում էին, գնահատականը ճիշտ չէր տրվում։ Ինչ միտում կար սրա մեջ, որը պետք է ասել, որ ծրագրավորված չէր, ինչպես ասենք Կովկասցիների նկատմամբ Մոսկվայի շարժումները, կամ Մոսկվայի շրջակայքում երբ որ երիտասարդները կամ սափրած գրուխները քաղաքական ակցիաներ են կատարում, այս կամ այն առումով դրանք ծրագրավորված ակցիաներ են, բայց սա ծրագրավորված չէր, բայց զգացում էր, որ այս պատրաստի գործը անմիջապես հայտնվել են մարդիկ, որոնք ուզում են իրենցով անել, իրենց տրամադրության տակ գցեն և հերթական ավելորդ անգամ խառնեն հայ-ռուսական հարաբերությունները։ Մանավանդ որ վերջի շրջանում արդեն թեթևակի լարվածություն կար կապված Ադրբեջանի նկատմամբ ռուսական զինվորական առևտրականների, այսպես ասել, հատուկ ուշադրությամբ։ Բայց պետք է մի հետևություն անել։ Դրությունը ընդհանրապես լավ նախանշաններ չի պարունակում Ռուսաստանում ապրող հայերի համար։ Բազմիցս զգուշացրել եմ, որ Ռուսաստանում ապրող հայերի համար որոշակի թակարդներ և որոգայթներ կան, և դրանք ինչ-որ ժամանակ պետք է աշխատեն։ Եվ այդ ամենը հյուսում է լրատվությունը։ Լրատվությանը մատների արանքով չի կարելի նայել։ Լրատվությամբ, մեկ լրատվությամբ Սովետական Միությունը քանդվեց և հանրապետությունները անկախացան, մեկ լրատվությամբ, որը տրվեց կենտրոնական հեռուստատեսությամբ, որտեղ Գարբաչովը նստեց միկրոֆոնի մոտ 91 թվականի օգոստոսի Եվ հայտարարեց, որ Ռուսաստանը ինքը հայտարարեց է, լրատվությունն է հեռուստատեսությունն է,
ցույց է տալիս ամբողջ աշխարհին եւ Սովետ Միության մնացած ժողովուրդներին, որ Ռուսաստանը իջեցնում է Կրեմլի կառավարության ճակատից Սովետական Միության դրոշակը եւ բարձրացնում է Ռուսաստանի Դաշնության դրոշակը։ Եվ Ռուսաստանի Դաշնության դաշնությունը արդեն մեկ այլ պետություն է։ Սա մի մարդ հայտարարեց լրատվության միջոցով, ոչ որոշում կա, ոչ համագումար կա, ոչ սահմանադրություն կա, ոչ քվեարկություն կա, ոչ մի բան չկա։ Եվ մատների արանքով նայված այս վիճակը, որովհետև բոլոր հանրապետություններին արդեն տեղերում պատրաստված էին սրանք, որ այսպիսի լրատվական ակցիա պետք է կատարվի, եւ դա պետք է ընդունվի մեղմ ձևով։ Դուք հիշեք Զորի Բալայանի հեռախոսած զրույցը Պարուհի Հայրիկյանի հետ Ամերիկայում։ Կարծեմ ինտերնետում դրվածը ով որ տեսնա, դրա մեջ դուք չեք տեսնում, որ բոլորը նույնիսկ Զորի Բալայանը ուրախ է, որ Սովետ Միությունը քանդվել է։ Եվ Ելցինին հարկավոր է շուտ շնորհակալ հեռագիր ուղարկել շնորհավորական։ Դուք տեսնում եք, չէ՞, այդ բոլորը։ Ուրեմն լրատվություն, միայն եւ միայն լրատվություն։ Ձեզ հիշեցնեմ, 1915 թվականի հայկական կոտորածների ժամանակ Թուրքիայում անջատված էր լրատվությունը։ Աշխարհը չէր ստանում ոչ մի լրատվություն, թե ինչ է կատարվում Թուրքիայում։ Միայն մի քանի դիվանագիտական կորպուսի աշխատողներ, այս կամ այն, ընդհուպ նաև Մորգենթաունը, որը որ Միացյալ Նահանգների Թուրքիայում դեսպաններ, որ ուներ ազատ տեղաշարժվելու իրավունք, նա ինչ տեսնում էր իր մեմուարներում, գրեց սա, որպես ինչ է կատարվում Հայաստանում, նկարագրեց դիակները, այրունը, սպանությունները, ամեն ինչը, բայց նրա գրածը լրատվության մեջ չհայտնվեց։ Նրա գրածը որպես զեկուցակիր գնաց կոնգրես եւ լրվեց, մինչեւ այսօր Օբաման չի հասկացել, որ էլի պրեզիդենտն էր, որ Մորգենթաունի գրածը որպես առաջի թղթակցություն, որը անջատված թուրքական լրատվությունից առանցին էր, հաշվի չի առնում ոչ մի բան, որպես փաստ, որպես վկայություն, որպես պետդեպարտամենտը դատիկա, թե ես մեր դեսպանը ես ինչ ագրում, սուտ ագրում, ճիշտ ագրում, ոչ ոք չի հետացվում։ Իսկ ով էր 15 թվականին Թուրքիայի գլխավոր հրատարակիչը, լրատվական ամբողջ համակարգի տերը, մի հատ մարդ էր, որը արդեն հեղեղել էր ամբողջ սիստեմը, առանց դրա որևէ լրատվություն չէր կարող սպրտնել, իսկ արտասահմանյան լրագրողներ չկային Թուրքիայում, որտեղ պատերազմական իրավիճակ էր, ոչ Ֆրանսիայից կային, ոչ Անգլիայից կային, ոչ Ռուսաստանից կային, ոչ մի տեղից չկար, ոչ Ճապոնիայից կային, կար միայն գերմանական, որը նույնպես լուր էր, չնայած գերմանացի սպանները նկարում էին եւ փաստեր հետագայում բերեցին, բայց դա էլ ոչ մի բան էլ չէր, բայց գլխավոր լրատվությունը գտնում էր Ժաբատինսկու ձեռքին Թուրքիայում, որը այդ ժամանակ ոչ մի լրատվական հաղորդագրություն աշխարհի գլխավոր թերթերը չէին ստանում։ Սա կոչվում էր լրատվական բլոկ, արգելանք, որ իրադարձությունների վերաբերյալ ոչ մի բան չի դուրս գալիս, պետք է փակել, փակել է, եթե պետք է բացել եւ դեպքերը ուրճացնելով ներկայացնել աշխարհին, նորից լրատվությունը կմասնակցի, ում ձեռքում է լրատվությունը, պետության, ուրեմն այդտեղ այդ պետությունը ղեկավարում են լրագրողները, նրանք ուզենան մի օրում պետությունը կհեղաշրջեն, կհայտարարեն հեռուստատեսությամբ, թերթերով, ամեն ինչով, եւ ժողովուրդը չի հասկանա դա ճշմարիտ է, թե սուտ է, որովհետեւ
ստուգող չկա վերաթվական հայտարարությունների վրա, պատժող չկա, դա կոչվում է չորրորդ իշխանություն, ինչպես գիտեք, չէ, որը հատուկ ստեղծված է, որպեսզի նման դեպքերում կառավարությանը, իշխանությանը, հասարակության միտքը ամբողջը փակվի և գնա իրենց ցանկալի ուղղությամբ։ Ուրեմն լրատվությունը գլխավոր միավորն է բոլոր երկրներում, որը իհարկե թելերը տանում են դեպի համաշխարհայնացում, որի միջոցով կարող են տվյալ պետության մեջ ստեղծել ինչ ուզես։ Արդեն հասկանալի է, որ այս դեպքը միանգամից ճանկեց Ռուսաստանի լրատվությունը, կենտրոնական լրատվությունը, որոնք մասնավոր են, առնված են ինչ-որ կասկածելի մարդկանց ձեռքի դրամներով, կարճ ասած պատրաստ ականապատված դաշտեր են, եթե պետք լինի նրանք գործեն ամենայն հզորությամբ։ Ինչն է վտանգավոր, լրատվությունը սնող չմտածված գործողությունները, այսինքն պետք առաջինը լրատվությունից պաշտպանվի, բայց լրատվությունը թափանցում ամենուր է, պետք է նրանից գաղտնի պահել այն ամենը, ֆինանսները, տնտեսությունը, կարողությունները, այդպես է եղել, որովհետև ինֆորմացիան, երբ որ իմանան դու ինչ ունես, ինչ չունես, ինչ ես շարժվում, որց ես շարժվում, ապա երկու ձեն քո դեմ կուեն դա։ Դրա համար մի քանի զգուշացումներ, որոնք բաց թողումներ են արդեն, որին օժանդակում է և ռուսաստանյան լրատվությունը, որը իհարկե ռուս մարդու ձեռքին չի, որ ասում ենք ռուսաստանյան, պետությունն է ռուսաստանյան ֆեդերացիա, բայց այնտեղ ապրում են տարբեր ազգեր, դրանք գիտեք, և այդ ազգերի միջի փոխհարաբերություններում կան լիքը խնդիրներ, վերջը որ ազգն է կառավարում ռուսաստանյան ֆեդերացիան, դա դեռ որոշված չի, բայց բոլորը գիտեն, որ այդ ազգը դա կառավարում, բայց ոչ ոք ռիսկ չի անում ասել, որտեղ այդ ազգը շատ խելոք ձևով տանում է քայլը քայլի հետևից, շախմատ է խաղում, և բոլոր ազգերը հմայված, բերանները փակած, ինքնասիրահարված, ոչ մեկը չի համարձակվում այդ ազգը, որը խաղում է Ռուսաստանյան ֆեդերացիան, և բաց է բաց հայտարարում է, որ 15-20 տարի հետո Ռուսաստանյան ֆեդերացիան, որը կփոքրանա, կդառնա եվրոպական մասը, այնտեղ կապրեն ռուսներ և հրեաներ, 20% հրեաներ, և պետությունը կլինի հրեաների ձեռքին։ Սա Ժիրինովսկու հայտարարությունն է, մատների արանքով են նայում սա էսպիսի փաստերի, բայց քայլերը գնում են դրան, իշխող ազգը Ռուսաստանյան ֆեդերացիայում, իսկ սա ինչ է նշանակում, իշխող կապիտալ, ամենակարևորը կապիտալ, և այդ կապիտալից բխող լրատվություն, կառավարություն, կառավարման համակարգեր, բանկեր, ամեն ինչ, հարստությունը գտնվում է մի խումբ մարդկանց ձեռքին, և այդ մի խումբ մարդիկ չեն կարող որոշել, ոչ թե չեն կարող, մի խումբ մարդիկ արդեն դումա են ընտրում, պետություն են ընտրում, և այլն, պատկերացրի, չէ, արդեն դումայի մեջ այդ խմորումները կա, լրատվության մեջ այդ խմորումները կա, և չի կարող պատահի հանկարծ, սա չտեսնվի, պատկերացնում եք, մենք փաստորեն չենք տեսնում դա, բայց այդ համակարգը մեզ տեսնում է, և մենք թիրախի վրա ենք, Պադոլսկի այս վթարը կամազ ավտոբուսի հետ մոտեցրեց, բոլորիդ միավորեց նախ առաջինը, այդ վթարը միավորեց, այդ աղետը, որ սկսեք մտածել,
Եվ այդ մտածումը այն եղավ, որ ամբողջ Հայաստանը հավաքվեց եւ այդ Հայաստանի քաղաքացու պաշտպանության համար կանգնեց։ Իսկ լրատվության մեջ թափանցած համապատասխան վայրսները գլուխները կորցրեցին եւ բացահայտվեցին ինչպես այդ կենտրոնի Պետրոսը, որը այդ հայտարարություններ արել։ Արդեն ասում եմ, որ կենտրոնում նստած Պետրոսը եւ էլի ինչ-որ հեռուստատեսությամբ նստած Արամներ եւ չգիտեք ինչեր, սրանք եթե հանկարծ պետք եղավ, որ պետքա կործանի շարված հասցնել հայկական պետությանը, սրանք մեջն են արդեն, Հայաստանում նստած են։ Բայց հասարակական կարծիքը կիզակետվեց հատկապես այդ կենտրոնի Պետրոսի վրա, եւ միանգամից մնացածը լռվեցին։ Ոչ մեկը չէ, ոչ մտավորականները, ոչ պատմաբանները, ոչ քաղաքագետները, որտեղ թաքնված այն վիրուսները հայկական պետության մեջ, ոչ մեկը չարձագանքեց, ընդհանուր մինչև պետությունը, իրավական համակարգը չարձագանքեց, միայն հասարակությունը սկսեց հայոյի հետ զայրանալ եւ ձայնը քիչ-քիչ բարձրացնել, ընդհանուր մինչև վտանգավոր իրադրություն կհասներ այս այնմեն, որովհետեւ մեջտեղում անմեղ մարդ էր խաղարկում այս դեպքերի մեջ, եւ ինչ որ ուզում են դիվիդենդներ շահել ընդդեմ հայկական պետության եւ հայ-ռուսական հարաբերությունները, հայ-ռուսական հարաբերությունները սրանք ուրիշ բան են, հայ-ռուսական հարաբերությունները սրանք հարյուրավոր տարի հիմնավորված հարաբերություններ են, Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները դրանք նոր հարաբերություններ են, նոր, նորագույն, Գարբաչով Ելցին քաղաքական ավանդյուրայից ծնված, առաջացած, խապկանքներով լցված հարաբերություններ են։ Սրան չի մեկնաբանված, թե այս հարաբերությունները ուր են տանում։ Մեր մոտ նստած է հայ-ռուսական բարեկամություն եւ հարաբերությունները, եւ մենք այս երկուսը խառնում ենք իրար հետ, եւ այդպես էլ չենք հասկանա, որը այս երկուսը մեկ սա է առաջի պլան մղվում հարաբերությունների գծով, հայ ժողովրդի առաջ, մեկը քաշվում է, մյուսն առաջ մղվում։ Ռուսական կապիտալը թափանցել է Հայաստան, գնել է ամեն ինչ, ռուսական ներկայացությունը Հայաստանում, հարցը դրվում է Ռուսաստանի կազմի մեջ չմտնել արդյոք, արդեն հասել է այդ աստիճան, 20 տարի առաջ ուրիշ խոսակցություն էր, չէ՞, հրապարակում, միջայլոց ասեմ, որ լրատվական հեղափոխությունը, որ այսօր էլ իշխում է, երբ որ պետք է լինում նույնիսկ վարչամեքենայի լրատվությունը անջատել, նրանք դա կարողանում են անել։ Վառ օրինակ էր 88 թվի լրատվական հրապարակը օպերայի թատրոնի մոտ, ոչ մի լրատվություն չէր աշխատում, միայն աշխատում էր Պրավդան, որը պրովոկացիոն հոտվածներ էր գրում կենտրոնից, մնացած տեղական թերթերը անջատված էին, հեռուստատեսություն բան անջատված են, ժողովուրդը լրատվությունը ստանում էր հրապարակում պրովոկատորների միջոցով, որոնք Պրավդա թերթից առաջացած լրատվությունը մեկնաբանում էին, ոնց ուզում էին, ուր ուզում էին տանում էին, եւ այս հրապարակային լրատվությամբ խմորվեց հայ ժողովրդի գիտակցությունը օպերայի հրապարակում։ Մնացած դեպքերի հաջորդականությունը, ասենք Ղարաբաղյան պատերազմ, իմպրովիզացիաներ, երկրաշարժ, այս բոլորը պարզապես նրանց հաջորդող առիթներ էին, որի ժամանակ Պրավդան մանևրում էր, դուք հիշում եք, չէ՞, Պրավդան ոնց էր մանևրում Ղարաբաղյան պատերազմը հրահրելու, Սումգայիթյան ջարդերը մեկնաբանելու, Ադրբեջանը հայերից դատարկելու քաղաքականության ընթացքում։ Եվ նա հասավ իր նպատակին, Ադրբեջանում հայեր չեն ապրում,
Եվ այդ նույն բանը Թուրքիայում կատարվեց 15 թվականին։ Էլի լրատվության միջոցով։ Ես ձեզ ասել եմ, որ հիշեք, այդ լրատվությունը, որը Թուրքիայում գործում է, Ժաբատին Սկուլ, անջատած, որ ոչ մի եվրոպական թերթ չի ստանում Թուրքիայում ինչ է կատարվում հայերի հետ։ Չկա փաստ, ոչ մի բան։ Այսինքն չկա լրատվություն, չկա հակազդեցություն։ Եվ թուրքական կառավարությունը, սիոնական, երիտ թուրքական, կատարում է այն, ինչ որ ծրագրավորված է Խուժանի, Բանտարկյալի հանցագործի ձեռքով, եւ իհարկե մնացածը գիտեք։ Լրատվական այս պրովոկացիան, որը 15 տվին կա, նույնիսկ ծայրաթելերը ունի Միացյալ Նահանգների մեջ, որտեղ Միացյալ Նահանգները պատերազմի մեջ չէին և կարող էին հանգիստ կենտրոնական թերթերի թղթակիցները թափանցել, ոչ թե Բորգենթաունի վրա, գրացների վրա հուստերը դնեին։ Այսինքն նրանց էլ էր ասված, որ չմտնեք Թուրքիա, որովհետև մտածները, ասենք, ջեներալ, այդ բանը, գեոգրաֆիկը, աշխարհագրական այդ ամսագիրը, որը տարեկան 4 հատ է լուծվում, ամբողջ 15 թվականին եղել է Թուրքիայում։ Այդտեղ էին նաև ամերիկյան գյուղատնտեսական ներկայացուցիչները, հողաչափություն էին անում և այլն։ Նրանք ոչ մի ինֆորմացիա դուրս չեն տվել։ Արդեն մտածել է տալի, չէ՞։ National Geographic-ը հրատարակում է 15 թվականի աշնան հրատարակության մեջ ամբողջ Արմենիայի հայերի մասին, որոնք արդեն քշվել են երկրից, չկան։ Նկարագրում է ցնցոտիների մեջ կանգնած հայեր, որպես ժողովուրդ, որը այդպես է ապրում։ Եվ Թուրքիայում հայերը ապրել են բոլորը կազմակերպված, հարուստ, աշխատասեր, հարկատու և այլն։ Տեսեք ինչ միտումներ կա, և National Geographic 15 թվականին, վերցրեք նաև, սա լրատվությունը, և սովորեք կարդալ լրատվությունը, լրատվության հարվածի տակ չի կարելի ընկնել, լրատվությունը դա վիրուս է, որը որ բռնեց, ինչ օրգանիզմ ուզում անի, ջարդի։ Մենք ունենք Ռուսաստանում տեղամասեր, որտեղ ռուսական դաշնության լրատվությունը, ոնց որ հիմա ես Կամազի վթարի ժամանակ հանկարծ գլուխը բարձրացրեց, կոբրայի նման, ոչ ոք չասեց, որ Կամազի վարորդը, եթե հանկարծ մեքենայի ղեկը շուրջ տար կտրուկ ձախ ու չտապալեր մեքենան կողքի վրա, ապա մեքենան իր ամբողջ զանգվածով, ոչ թե նրա ավազ շեբենը կհարված էր ավտոբուսին, այլ ավազ շեբեն գումարած մեքենայի քաշը, և 64 մարդուց մի մարդ կենդանի չէր մնա։ Բացի դրանից, այդ ճանապարհի վրա դուք տեսաք ինչքան մանր մեքենաներ էին ասում այդ ժամանակ, ինչ կառաջանար այդտեղ, երբ որ հանկարծ այդ հարվածը տեղ ունենար։ Չի գնահատվում, այստեղ միտում կա, ուրեմն, ինչպես 15 թվականին, որ այդ մասին չխոսակ, ինչ որ խեղտված ձայներ ասում են, դա հերոս է եղել, որ պարկացրեց ղեկավարությունը կորցրած մեքենային, հիմա արգելակները չեն գործել, արգելակային խողովակապայթ է, ինչ է, դա կարևոր չի, կարևորը ղեկավարը, վարորդը, Վարկյանի 10-րդական մասերում այնպիսի որոշումը կայացրել, որի դեպքում աղետը այդ մինիմումն է ստացել, և սրա վերաբերյալ ոչ մի խոս։ Եվ հապճեպ ինչ-որ դատավարություններ, անպաշտպան մարդկային իրավունք, դատական համակարգի լկտիություն, և այս բոլորը կատարվում է օրը ցերեկով։ Շատ վատ ընկճված վիճակում էր գտնվում, որը նույնպես նախանշանը, Արա Աբրահամյանը, հեռուստա
շոուի ժամանակ դեպորետ հարցներ քննարկում եւ նույնիսկ նա ռիսկ չարեց որ ասի մենք կօգնենք զոհվածների ընտանիքներին այսինքն ամեն մի զոհվածի համար 100,000 կվճարենք դոլար նույնիսկ այդքան դոլար չեն վճարում Իգնատիրով զոհվածներին սրանք ապահովագրություն էլ չունեն, որտեղ 18 հոգի է մահացել, 1,800,000 է դա, ուրիշ ոչ մի բան, նա ռիսկ չարեց, որտեղ դրությունը այնպիսին էր, որ պիտի հարձակում կատարել, աղդուկ սպանում եք, հետո վճարում, այս օդի մեջ կախված էր, եւ ինքը զգուշությամբ ասաց, մենք օգնում ենք բոլորին, աղետյալներին բան, մնացած ազգերին, ով ուզում է ալլի, ես զգուշություն ցուցաբերեց, եւ շատ ընկճված էր վիճակը, այդ շոուի ժամանակ, որ կան բաներ արած, այն Արա Աբրահամյանը, որը գնաց աֆրիկական երկրներից, բերեց եվրոսական բռնված նավաստիներին, բանտերից ազատեց, եւ Հայաստանի օթաչուներին, որոնք գործ չունենալով Հայաստանում, արդեն քայքայվել է, չէ՞, Հայաստանի քաղաքացիական տնտեսությունը օթաչուների։ Եվ գնացել էին Աֆրիկա գրդոն անելու, այսինքն աֆրիկական երկրներում բեռներ են տեղափոխում, այս կոմենկոմ, եւ բանից դուս է գալի, ինչ որ մի հատ երկրում այդ բեռները, որ տեղափոխել են, հեղափոխության բեռներ են եղել, զենքեր են եղել։ Եվ մեր այս օթանավի կազմերը սաղ ձերբակալվել էին որպես հեղափոխականներ եւ տերորիստներ։ Արա Աբրահամյանը գնաց մի քանի միլիոն օգնություն այդ պետությանը, որ այդ մարդկանց ազատի։ Եվ դա տեղի ունեցավ։ Նույնիսկ Արա Աբրահամյանի կատարած այս քայլը, որ ինքը հայ օթաչուներին ազատեց, բերեց իր միջոցներով 3-4 միլիոն դոլար ձևակերպեց այդ պետության պրեզիդենտի հետ, որ ես էսի ձեզ կօգնեմ տնտեսությանը համար, ես մա գնեց այսինքն դրա այդ մարդկանց ազատությունը, բայց ձևակերպեց որպես ինքը օգնություն է տալի այդ պետությանը, պրեզիդենտն էլ ասում է, լավ, ես էլ ծրանց անձնագրերը հետ կտամ, կասեմ դուս գնացեք երկրի, եւ այդ օթաչուները եկան Հայաստան։ Ոչ լրատվությունը գրեց, տեսեք, ոչ Հայաստանի այն ժամանակ, որ պրեզիդենտը ընդունեց, գրկեց կամ, այս հաղորդումները պատահական չէին, այսինքն Արա Աբրահամյանը ինքնա գլուխ անձնական բան ա, իսկ կառավարությունը ուրիշ մոդի մեջ ա, լրատվությունը ուրիշ մոդի մեջ ա, այսինքն լրատվությունը չի աշխատում, ըստ երևույթները հենց հիմա պարզաբանվել, այլ լսում է ինչ-որ տեղից եկող բաների, հանկարծ չլի։ Սա հո փաստ եմ ասում ձեզ, թե տեղյակ չեք, 2006 թվականի մասին է խոսքը, 2005 թվական երևի այդ թվերին, որ Արա Աբրահամյանը, մի ավելի շուտ, չգիտեմ, 4-5, այդ թվերին ոչ մի լրատվական օրգան չի գնահատել այդ քայլը, հիմա էլ նստած է Ռուսաստանի հայերի միության նախագահը, ասենք, ղեկավարը, ընկճված էր, որտեղ եթե իր մտահղացում ուներ, հայերին համախմբել էր քաղաքական դիվիդենդներ ձեռք բերելու համար նախագահական ընտրություններում Ռուսաստանի դաշնության, հիմա արդեն դա չի էլ գործում, եւ հայկական գործոնը Ռուսաստանում արդեն գտնվում է նաեւ կում ձեռքին, արդեն կամազի ես վթարը ասեց են մասին, որ հայկական ավտարիտետի դեմ Հայաստանում գաղտնի միտումներ կան, եւ Պուտինի հայտարարությունը բարձր բեմից, որ ինքը կատարում է Պետրոս առաջինի հրահանգը, որ հայերին պետք է սիրել եւ տեղ տալ, մենք էլ այդ կատարում ենք, պարզապես ամենավնասակար հայտարարությունը եղավ, կա եւ կլինի հայերի համար, որովհետեւ այդ հայտարարությունը
հայրին ոչ մի բան չտվեց։ Նորից հայերը Մոսկվայում ստուգմանային ենթարկվում, կաշարքային տալի ոստիկաններին, բաց էին թողնվում, ամիսները երկարացվում էին կաշարք, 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 ամբողջ Ռուսաստանով մեկ որս էր գնում։ Եվ հայերին առանձնացնել Ռուսաստանի դաշնության ժողովուրդներից ու դնել պատվանդանի վրա, վտանգավոր այս պատվանդանի վրա, այդ նշանակումը դարձնել մնացած ժողովուրդների համար թիրախ։ Մնացած ժողովուրդները մեր մտահղացությամբ պիտի նույնպես հիանան դրանով, պիտի ինչ-որ գուրգուրանքներ ցույց տան, բայց այդպես չի։ Ժողովուրդների հոգեբանությունը ուսումնասիրող գիտնականները ձեզի կասեն, թե ինչ բանա քաղաքականության հոգեբանությունը, երբ որ մի ազգին մնացածներից առավելություն է տալի, դա ինչ ա ծնում։ Եվ սա դիրիժորություն անում Ռուսաստանի դաշնության նախագահը, եւ ոչ ոք չի զգում այդ վտանգը։ Երկրորդը Սալավյովը բաց հայտարարում է հայերի առավելությունները մնացած ժողովուրդների նկատմամբ։ Ժիրինովսկին մեջտեղը տպավորություններ են պատմում, պոզները պատմում են, թե ինչպես։ Բոլորն են նույն ժողովրդի զավակներն են, իրենց ժողովրդի մասին ոչ մի բան չեն պատմում։ Իրենք Կրեմլի համագումարների պալատում համերգներ չեն կազմակերպում, այնքան խելոք են, հասկացել են ինչ ա նշանակում երևալ ջրի երեսում, դառնալ թիրախ, ամբողջ կարողությունները ցույց տալ, խելոք են այդ ժողովուրդները, բայց ուրիշին հանկարծ կասեն, դու արիացի ես բոլորից առավել, դու թուրք ես Օսմանյան կայսրության մեջ, թուրք կայսրության մեջ ապրողներից բոլորից առավել, գրքեր կգրեն դրանց վրա, ստեղծելով թուրք տեսակի առավելությունը մնացածների նկատմամբ, որպեսզի կայսրությունը քանդեն, գերմանացիներին կգրեն արիացիները, կընտրված եք եւ այլն, արդյունքները նայեք։ Այսինքն այդ ժողովուրդը, որը իր պատմագրության մեջ ունի, նրանք, որոնք որ ինձնից չեն, գոյեր են, իսկ ավելի վտանգավորները ամալեկներն են, հայերն են։ Այս երկու նախադասությունը, այս հայ մտավորական ասեմ, քաղաքական գործիչ ասեմ, քաղաքացի ասեմ, ուղեղի մեջ չի կարողանում գրի, որ ինքը պիտի չերևա, երբ իրան գովում է ամալեկ հետապնդող մեկը, ինքը պետի սարսափի դրանից ու վերկենը հակահարված տա տեղում, ոչ թե մարմինս ես փուշ-փուշը նստած զալում ծապ-ծապ տա ու ոչխարի ձայներ անի։ Ուրեմն վտանգավոր ա, չէ՞ դա։ Եվ այդ վտանգը այսօր Ռուսաստանի դաշնության մեջ, ռուսը նախանձի ենթակա չի, նրա վիճակը վիճակ չի, տաջիկը վիճակ չի, վրացին վիճակ չի, ադրբեջանցին վիճակ չի, ադրբեջանցին վիճակ չի, ոչ մի ազգ վիճակ չի, թաթար մաթար, հայի վիճակը թմբկահարվում է, հայ էսպես, հայերը միլիարդ թատերեր են, հայերի եկեղեցական համալիրը 330 միլիոն դոլարով շինվեց Մոսկվայում, ոչ մի ազգ նման բան իրեն թույլ չեր տա, ոչ թե նրա համար, որ փող ունի, թունի, չունի, չունի եւ այլն, այլ վտանգավոր ա նման քայլեր անելը։ Սա նշանակում ա, որ դու գտնվում ես մի հատ ծովի մեջ ու քո շարժումներով գրավում ես քո վրա, քո փափուկ մսերի վրա մնացած ատամնավոր տեսակ ձկների, եւ սա արվում ա օրը ցերեկով, ու ոչ մեկը չի ստապվում, որ ազգային պաշտպանություն ասնի, հենց մեկը հային գովումը,
դերում ես միամիտ մարդա, դրանը փակում ես, ասում ես հացդ կեր, ախպեր, հերիկա, հերիկա, հացդ կեր, հասկացա։ Իսկ որ դերում ես ատեմ, ես մարդը պրոֆեսիոնալ ավանտյուրիստ դիտավորություն ունի, արդեն ասում ես քեզ հավակի, Սալավյով ես, ինչ ես, Ժիրինովսկի ես, հայերին դու չգովաս, դու գովաքու ազգին, եթե գովալը տեկելա, մեր հետ գործ չունես, ես պաշտպանությունը չի կարելի ունենալ, եւ այն լոպազությունները, այն ցուցամոլությունները, որոնք վտանգավոր են, որոնք ստեղծում են այսպիսի իրադարձությունների ժամանակ հանկարծ հարյուրավոր միլիոնավոր մարդիկ մեզ թիրախ կդարձնեն, ծաղրեն, ոչնչացնեն, հետո կտանեն ֆիզիկական հաշվի արդարի։ Ինչու՞, որովհետև դու քեզ ճիշտ չես պահել, մենք ճիշտ չենք պահել մեզ, մենք ցույց ենք տվել մեր անպաշտպան հետույքը, կողերը, վիզը, որը ստեսի կարակ ծակեք։ Ինչի վրա է հույսը դրել Ռուսաստանում ապրող, ասենք, այն մարդը, որը պաշտպանություն չունի, ռուսական պետության դեմոկրատիայի վրա, մարդկանց իրավունքների վրա, եվրոպական արժեքների վրա, թե համաշխարհային արժեքների վրա, թե սեփականության պաշտպանության անձեռնամխելության վրա, ցնորդ են սրանք։ Եվ ես իրադրության մեջ ես պիտի կարդամ միակ արձագանքը եւ վերլուծությունը, որը եղավ քննական, Ստեփան Աբրահամյանի գրվածքը Լույս աշխարհին, որը որ ոչ մեկը չարեց, չի արել, տեսեք, ես արեցի մի քանի խոսքով, ասեցի ինչ-որ բաներ, չես զուշացման բաներ, մնացածը չկան, ոչ պատմաբանները կան, ոչ հոգեբանները կան, հայտնվել է Նարեկա բուժուչապ մի հատ մարդ, Նարեկով բուժում է մարդկանց, հիմա էլ Ամերիկայում է գտնվում, հեռուստատեսությունը դրանով է զբաղվում, եվ այլն։ Ես կարծում եմ, պահանջում ենք բարոյական եւ նյութական փոխհատուցման արդար օրինական պահանջ Ռուսաստանի դաշնության դատարանից։ Չգտնվեց մեկ այ մարդ մեր ազգակցին, գոնե մի զույգ քաղաքացիական հագուստ, տղամարդու տաբատ եւ վերնաշապի ուղարկի, որտեղ է Արա Աբրահամյանը, Ռուսաստանի հայերի միության նախագահ, որտեղ է մեր այնտեղի դեսպանը, ինչով է զբաղված այդ դեսպանը, դեսպան կոչեցյալը այնտեղ, Ռուսաստանում ապրող ցանկացած Հայաստանի քաղաքացի պետք է, չէ՞ որ Հայաստանի դեսպանատանը գրանցվեր, այս դեսպանը, այն մեկին, այն կոմպոզիտորին գոռացին, ջղայնացան, հանեցին, տարան ինչ-որ մի հատ պաշտոն տվել, այս Եսայանը չգիտես ինչ անում, դժվարամիատ գրանցել կոմոդ Հայաստանի բոլոր քաղաքացիները, որոնք մտնում են Ռուսաստան, մի պայմանով ես ասում, մտավ հեռախոսով ասում ես, մտել եմ, ապրում եմ այսինչ տեղը, այսինչան, այսինչն եմ, այդ դեսպանատունը ինչ անում ընդ, նորից փող է աշխատում ծննդականների կոպիաներու անձնագրերի երկարացում կատարելու, այս բոլորի հետևները ճիպոտով պետք է դաղվի, որովհետև Հայաստանի քաղաքացու եթե մի բան ալում Ռուսաստանում, Ռուսաստանի պետությունը պարտավորա դեսպանություն հայտնել այդ մասին, դեսպանություն անմիջապես կառավարության, կառավարությունների միջև տեղի ունենում խոսակցություն քաղաքաց, ինչ է կատարվել եւ համապատասխան միջոցառում, ասենց անտեր վիճակ բա կարելի է ունենալ, 330 միլիոն դոլարի եկեղեցի են տնգացրել, դե այս դեսպանը բանը անում, ով էր որ ուզում ալի, կապ չունի, անհասկանալի մի հատ ջերմուկի շիշը ասես, ինչ է, Աբրահամյանը գրում է,
Ստեփան, ես ռուսին չեմ մեղադրում։ Այն որ այդ աղբուկ առավել շատ բարձրացավ, ոչ թե այն բանի շուրջ, որ այդքան զոհեր են եղել, այլ միայն այդ հագուստի պատճառով։ Ակնհայտ է, ի վերջո, ինչու են մշտապես հայ մարդու արածին մշտապես այդպես ճշտամանքով վերաբերում։ Մարդկային արժանապատվության մասին և ոչ մի գաղափար անգամ չունեն ոչ մեր հայ իշխանավորները, ոչ էլ ռուսական լրատվամիջոցները և իշխանությունները։ Սա ուղղակի խայտառակություն է նրանց համար, որով ցույց է տրվում, որ հայ մարդը ամենաանպաշտպան վիճակում է գտնվում Ռուսաստանում։ Հարցը այն է, մեկ տասնյակից ավելի զոհերը չէին։ Նման քանակի զոհեր ամեն օր հարյուրավոր անգամներ ավելի մասշտաբներով տեղի ունեն այդ հսկայական երկրում, որի հանդեպ հայ մարդը կապված է երախտագիտական բազմատիպ պատմական և առօրեական հուշերով, կապերով։ Ուրեմն այստեղ պետք է գալ այն եզրակացության, որ այդ ամենը պետք է հրապարակավ քննարկել ու քննարկել, սարքել թիրախ հայ մարդուն։ Գաղտնիք չէ, որ աշխարհով մեկ զանգվածային լրատվամիջոցներին տիրում է հրեական գործակալները, որոնք հարմար պահը բաց չեն թողնի իրենց ուզած խանգարող տարերին թիրախ սարքելու։ Հայտարարված են չակերտավոր անկախ, սակայն կատարում են չգիտես թե ինչ-որ մութ ուժերի պատվերը, որոնք ցանկանում են սեպ խրել ամեն մի նվազագույն առիթով հայ և ռուս ժողովուրդների նախկին ժամանակներից ծնված բարեկամության մեջ։ Ամոթ է նախ և առաջ ռուս այն հանրությանը, որոնց պապերը կրվել են հայ ռազմիկի հետ ուսուսի ԽՍՀՄ ազատագրելու համար ֆաշիզմից։ Նրանք չպետք է թույլ տային, որ նման խալաթային տեսքով մեր հայրենակիցը ներկայարար լրատվամիջոցների առջև։ Ներկայիս ռուս սերնդից ավելին սպասել անիմաստ են։ Նրանք մեծացել են միայն պրոպագանդայից առաջացած ասեկոսային մակարդակի արևմտյան կեղծ արժեհամակարգի ազդեցության տակ մի պլանքյաշ սերունդ, որը միայն գիտի կուրորեն ընդօրինակել ֆիլմային բարոյականությունը։ Այսինքն ռուսական հասարակությունն է բրենվոշարված, և նա կորցրած է կողմնորոշվելու հատկությունը, իսկ կորցրած ժողովուրդը, որ չի կարող կողմնորոշվել, արդեն վտանգավոր է մնացած փոքր ժողովուրդների համար։ Էս ասում, որ չհասկացաք, որ դուք պետք է իրադրությունը տեսած, չէ՞, լավ նկարել էին այդ բանը, այսինքն նկարել են, հլ այդ փաստը հերիք չի, թե ոնց է կամազի վարորդը պարկացնում կամազը և սղալով խփում ավազը, թափվում է մեջից, խփում է ավտոբուսին։ Չէ, ինչքան գեղեցիկ կլեր ռուսական կողմից դուրս գային պաշտպաններ և ասեին, մենք այդ մարդու իրավունքներն ենք պաշտպան։ Բրենվոշ արած, անընդհատ ցույց է տալի ողբալի տեսարաններ 18 զոհվածների, թե ասացանունդներ, սա հարսանիքներ, սա նաև, սա բրենվոշ է կոչվում, չէ, միակողմանի պրոպագանդա, բայց ամենատուժվածը հոգեբանական, մեռածները մեռել են արդեն, առանց հասկանալու, կամազի վարորդն է, որը գիտակցում է, որ ինքը ինչ եղավ, ոնց եղավ, ինչի եղավ, ոնց, և ինքն է ամբողջ այդ երևույթի խտացրած իր մեջ երևում, ու հակաց պաշտպան չի հայտնվում իր մոտ։ 6 է այս, հարցը չպետք է դուրս գար մամուլինի հեռուստա էկրանների քննարկման մակարդակ։ Հրեայի հետ այդպես չէին վարվի, Հրեան կամազի վարորդ չունի, որ վարվի Հրեայի հետ, Հրեա վարորդ չկա, հիմա տեսեք ինչ պաշտպանված են իրանք, ինչ մանրակրկիտ են պաշտպանված, իսկ հայից վախենալու հիմքեր չունեն, քանի որ նրա միջազգային հեղինակությունը
հավասարը 0-ի։ Հայի հետ կարելի է վարվել ինչպես վարձու իմունքներով աշխատող ստրուկի։ Խոփանչի հայության հետ առավելևս կարելի է հակցնել կանանցի խալար հայ տղամարդու մեծատառերով թասիբային կերպարը նսեմացնելու համար, անմարդկային է։ Մեր հայրենակիցը կների իր հանդեպ նման խայտալակ վերաբերմունքի համար ռուսական իշխանություններին հազիվ թե, ահա որ էս սա հայրենակիցներ կրկնում եմ, չգտնվեց մի հայ մարդ, որ այդ մեր հայրենակցին հասցներ մի զույգ գոնե հագած, օգտագործված տղամարդկային հագուստ։ Ինչի մասին է խոսում այս ամենը, որտեղ է Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը, որտեղ է նրա համառուսաստանյան հայերի առաջնորդ լինելը, որտեղ են հայ բանդիտների ներքին կապերը ռուս իրավապահպան ոչ պակաս հանցագործ մարմինների հետ, չէ՞ որ գործ ունեն հայ անվան հետ, ի վերջո կարելի ասել, որ այս ամենը կազմակերպված է եղել Ռուսաստանի ներկայիս 5-րդ էշալոնի կողմից, որը իրականում կոչվում է զանգվածային լրատվամիջոցներ և իրենց ներկայացնում է որպես 4-րդ իշխանություն։ Պատկերացնում եք նման անարժանապատի վերաբերմունք ցուցաբերվել ԽՍՀՄ-ում հայի կամ վրացու ուզբեկի հանդեպ, կամ նման վերաբերմունք ցուցաբերվել, ասենք, ներկայումս Եվրոպայում, ասենք, մի ինչ-որ թուրքի հանդեպ, քաղաքներ կՀՀԴ-ին, կավիրեին ամբողջ Բեռլինը, լիներ այն Փարիզում, կավիրեին Փարիզը, միայն այն անզգուշ սպանությունը դրդեց, որպեսզի Շվեդիայի երիտասարդությունը հրդեհի փողոցներում կանգնած ավտոմոբիլները, կործանի խանութներ եւ այլն, անկարգությունների դիմի, քանի որ այդ մանկուց մոր կաթի հետ միասին սովորեցրել են մարդու իրավունքներ, այլ ոչ թե ներկայիս մարդակերական կառավարական նման կառավարման նման սովորեցնում են շովինիզմ։ Նայեք, թե ինչ կուսակցություններ են առաջնորդում երկու երկրներ եւ նրանք, նայեք, թե ինչ գաղափարախոսություններ են դավանում այդ կուսակցությունները, նմանությունները շատ են։ Ռուսական քաղաքակրթությունը համոզված են կանցնի դեռ ինքնամաքրման ճանապարհը եւ ուղղություն ցույց կտա նաեւ իր կծեր գործընկերոջը, ինչպես անել այդ։ Դատական պատասխանատվությամբ պետք է կանչվի այն լրատվամիջոցները, որոնք մեր հայրենակցին նկարահանել են նման շորերի մեջ, պետք է քրեական կարգով պատասխանություն կանչվեն բոլոր այն անձինք, ովքեր նրան ստիպել են հագնել այդ շորը, դիտավորությամբ օգտվելով մեր տուժած հայրենակցի անօգնական շոկային հուսահատ վիճակից։ Մասնավորապես ՀՀ քրեական օրենսգիրը ասում է, հոդված 136, վիրավորանքը ուրիշի պատիվն ու արժանապատվությունը անպաշտկեշտ ձևով ստորացնելը պատժվում է տուգանքով, լվազագույն աշխատավարձի առավելագույն հարյուրապատիկի չափով կամ ուղիղ աշխատանքներով առավելագույնը 6 ամիս ժամկետով։ Վիրավորանքը, որը դրսևորվում է հրապարակային ելույթներով, հրապարակային ցուցադրող ստեղծագործություններով կամ զանգվածային լրատվության միջոցներով, պատժում է տուգանքով նվազագույն աշխատավարձի իսնապատիկին։ Կարծում եմ, որ այսքանից հետո Ռուսաստանի Դաշնության հետ բնակվող դաշնության մեջ բնակվող մեր հայ համայնքի մի որևէ իրավաբան ձեռնամուխ կլինի այս խայտառակության համար, հայց ներկայացնել այնտեղ դատարան, պահանջելով Սույն հոդվածի նման հիման վրա որոշում ընդունել, հրապարակավ ներողություն խնդրել մեր հայրենակցից, դատարանի որոշումը ստամենայնի պետք է լինի, դատարանը ապացուցված է համարում, որ դուժողի պատվին և արժանապատության հասված վնասը եղել է դիտավորությամբ կատարված, իսկ պատասխանող կողմը կամ կողմերի արդարացուները, այն մասին, որ ժամանակն է միջոց չի գտնվել զբաղվել տուժաղի տրամադրելու հագուստներ, հայտարարում եմ չափածուցված, ըստ այնմ դատարանը վճռեց տուժողը օգնին կատարել պատասխանողի կողմից նյութական փոխհատուցում, դրամական տուգանք
նվազագույն աշխատավարձի 200-ապատիկի չափով։ Իսկ ուժողի բարի համբավին հասված վնասի համար զանգվածային դրամիջոցների հայտնել ներողություն։ Այսքան է պահանջում կատարել այնտեղ գտնվող մեր հայրենակից իրավաբաններից անուն մարդկային իրավունքների պաշտպանության մեր հայրենակցի պաշտպանության խնդիրը ազգային է։ Ստեփան Աբրահամյան։ Աբրահամյանը գրել է, վերլուծել է, որ ինչ արձագանքել է։ Բայց բոլորը գիտեն Մոսկվայում, որ եթե հանկարծ կամազի վարորդը լիներ չեչեն, լրատվամիջոցները պարալիզվում են, իշխանության օղակների մեջ տեղավորված իրավապահները զգոնանում են և չեչենական բնավորությունը Մոսկվայում նույն դժբախտ պատահարը կներկայացնել այդ կերպ։ Ուրեմն տեսեք ինչքան թուլություններ կա մեր մեջ։ Ինքնացուցադրություն, գեղեցիկ թռչունները, որ փետուրները ցույց են տալի, բան ծովահենները դրանց են խփում են թութակների վրա, որ փետուրները դնեն գլխարկների վրա։ Էս մեկ ապացուցված է, չէ՞ սա։ Բավականը հանկարծ սկսի տարածվել, որ Ռուսաստանում ամենաբարեկեցիկ ապրում են հայերը, ինչպես Թուրքիայում 15 թվականին արդեն Սուլթան Համիդից սկսած ճարտարապետները, դրանք են առևտրականները, տնտեսությունները, սա էլ է լինելու։ Դուք պատկերացրեք, եթե երկիրը հանկարծ մի հատ դժվարության առաջ կանգնի, և որ հետո ապացուցի, որ այս բոլորը լավ ապրող Ռուսաստանում հայերի պատճառով է, չեն հիշելու, որ Ռուսաստանի ապրող հայերը գիշեր-ցերեկ աշխատում էին, ինչ աշխատանք ասես անում էին, կաշի էին տալի, չի հիշվելու։ Նույնիսկ հիմա շինարարության մեջ ասում են, նրանք վերցրել են ամբողջ շինարարությունը, ոչ թե վերցրել են, արդարությամբ են, չէ՞ այդ բոլորը կատարել, դուք վերցնեիք, չեք արել այդ գործը, օգուտ չունի, վերջը գկա այն բանի, որ նրանք շահագործում են ռուս մարդուն կամ Ռուսաստանում ապրող մնացած ժողովուրդների, և նորից թիրախ, կարծասած կառավարությունը հայկական, մտավորականները, լրատվական միջոցները, դո եկեղեցին, եկեղեցին, խեր պտի ունենան, որ հասկանան Հայաստանից դուրս գտնվող բոլոր տեսակի համայնքները տարբեր երկրներում վտանգի տակ են, սկսած Սիրիայից, Ռուսաստան, Ամերիկա, Կանադա, որտեղ որ կան, ելնելով միայն նրանով, որ հայը չի հասկանում այդ վտանգի արկայությունը, և ցանկանանք, որ նախ ըմբռնեն այդ վտանգը, որովհետև հայը երբեմն իր շնորհքների և աշխատասիրության պատճառով ուղղակի վտանգավոր է դառնում։ Լորեն Արաբինսկին հիշում եք, թե ինչ էր ասում։ Նա հին ստեղծագործ ժողովուրդ է, մնացած ժողովուրդները չունեն այդ հատկանիշները, հայը բարձանալով արդեն բոլոր կողմերից տեսնում են նրան, և եթե հանկարծ մի պրոբլեմ առաջացավ, մատնացուցանող լրատվամիջոցը, պրովոկատորը կամ մեկ այլ ազգ, որը հայ հետ հաշվի արդարներ ունի, մատնացույց անում, ահա նա է պատճառը, և ամբողջները գնում են հայի վրա։ Այդպես եղել է, թե չի եղել։ Տեսեք, հայը 40,000 տարվա պատմություն ունի ըստ Ասկոյանի, բայց 8 միլիոն մարդ է, մնացած ժողովուրդները դարել են միլիարդ, մտածել է պետք, ինչի պատճառով։ Սանով ավարտում ենք հաղորդումը, ստեսություն, մինչև նոր հանդիպում։